Բարև ձեզ, սիրելի հանակիցներ, բարև ձեզ, քույրեր ու եղբայրներ. Նորից այսօր ստիպված եմ շեղվել մեր նշված զրույցներից և խոսել մի հենյութի մասին. Ուրեմն, ուղիղ մեկ տարի առաջ, 18 թվականի նոյեմբերի 15-ին, տեղադրեցինք նյութ, որը կոչվում էր Էշի սինդրոմ։ Եվ չգիտեմ, հիշում եք այս անցած տարի այս օրերը, երբ սկսվել էր առանց հայտարության փաստորեն իշխանության տեղափոխումը, և ուրեմն գլխավոր զենքը դառնում էր ուրեմն Բոբո Սարգելը, և մենք գրեցինք Էշի մի հանճարեղ ուրեմն սինդրոմի մասին, չգիտեմ գիտեք թե չէ, խորհրդային շրջանում ժողովրդը լավ գիտեր, չգիտեմ որքան ճիշտ, որքան ավանդույթ Դիլիջանի ուրեմն Պավարոտների մասին. Ասում են, որ ոչ մի գծագրող շինարար չի կարողացել գծել, ավանակին բաց են թողել, և ավանակի ճանապարով գնացած ուրեմն սկսել են գծել ուրեմն այդ ճանապարը, որովհետև իրականում Էշը ամենառացիոնալ կենդանին է, որի համար ես ձեզ ասել եմ Էշ, Իշ, Եշ արմատները խոսում են հենց ճանապարհ բացելու, առաջնորդելու մասին, այսին դրա գաղափարը։ Բայց նաև այ իր ռացիոնալիզմի հետևանքով Էշ ունի նաև մի շատ վատ հատկություն, որտեվ Էշի աստիճանի ռացիոնալ լինելը կարող է բերել ողբերգական հետևանքների։ Նորից ես անձամբ չեմ ստուգել, բայց համարվում է, որ եթե նույն հեռավորության վրա միևնույն որակի, միևնույն քանակի խոտի դեզա դրվում ավանակի առջև, ավանակը չի կարողանում լուծել խնդիրը, թե առաջինը որ խոտը ուտի կամ որ խոտը ուտի, որի համար էլ ստանում է կաթված և սատկում է։ Այսա շատ լավ օգտագործում են հայերի դեմ։ Այդ ժամանակ արդեն սկսեցին իրականում գոյություն չունեցող ՀՀԿ-ի մասին խոսել, որ այ տեսեք, իրանք ռևանշիստ են, վերցնեն իշխանությունը եւ այլն եւ այլն, եւ ՀՀԿ-ի խրտվիլակով ժողովրդին քշել են ու մինչեւ հիմա քշում են։ Դուք չեք նկատել, որ մի տարի գոյություն չուներ ընդդիմություն, և փաստորեն այդ դաշտը դատարկ էր, և ամեն ինչ արեցին իշխանավորները, սկսած Քոչարյանին ձերբակալելով, երբ որ մենք ասում էինք, որ սահմանադրությունը թույլ չի տալիս, դա եղբայրս, ինչ է ստանում, եթե ուզում եք դատել, դատեք Պրիվետ Ռոբ գործով, որտեղ Քոչարյանը հանդես է գալիս որպես հանցագործ բանդայի ղեկավար, չէ, դա նրանք չարեցին, որպիսի այդ ուռեցնեն, և ովքեր Քոչարյանի մասին ընդհանրապես չէին ուզում լսել, հիմա սկսել են այդ կներեք Էշի նման համեմատել, որ խոտն է լավը, Քոչարյանը, դե Նիկոլ, և հիմա իրականում այս իշխանությունները արհեստական բեղմնավորման ճանապարով ուզում են վերջնականապես ծնել իրենց իբր ընդդիմություն։ Վազգեն Մանուկյանը, որը իրական մեծ իգրոկա, ապագան չէ, որ հենց այդ թեմայով է ինքը պաշտպանել իր թեկնածուականը, և ավելի շատ իրեն հետաքրում է այդ խաղը, կեղտոտ խաղերի մեջ մտնելը,
հենց իշխանությունների դրդումով, հրամանով հիմա գումարում է այսպես կոչված վերնատան վեհաժողով, հավաքելով բոլոր դիակները, որպիսի ևս մեկ անգամ արհեստական, արհեստացին ձևավորեն իբր երկու բևեր։ Այդ մասին ես խոսել եմ դեռևս անցած տարի ապրիլ, մայիս ամիսներին, որ իրականում բոլորը միևնույն թիմից են և միակ իրական ընդդիմություն կարող է լինել ազգայնական դաշտը, բայց այդ արեստացին երկրորդ դևերի հետ ստեղծելով միաժամանակ նաև ամեն ինչ արել են, որպիսի անհատապաշտների, ուրեմն արկածախնդիրների կամ թերուսների լցնեն այսպես կոչված իրենց ձևավորող ազգայնական դաշտ, բոլորը միաժամանակ, եթե չեն միանում այս մեր ասած արեստական երկրորդ դևերին, ապա ուրեմն ուզում են իրենց տեղը գտնել ազգայնական դաշտում։ Պատական չէ, որ շատ վաղուց են արդեն ասել, տականքների վերջին հանգրվանը ազգային և ազգայնական դաշտն է, որը նրանք ձևավորում են արեստական, որպիսի կարողանան իրենց տեղը գտնել։ Խոսքերը ոչինչ են, եթե խոսքերի ետևում չկա առաջին հերթին տրամաբանություն, երկրորդ հերթին սառը դատողություն և երրորդ հերթին կրակով այրվող սիրտ։ Բոլորը կարող են ասել, որ այ գիտեք, ես վերցնեմ իշխանությունը, բոլորը տականք է, ես գիտեմ, ես ունեմ, ես այդ ամեն ինչը արդեն հաշվել, չափել, ձևել եմ, մենակ արեք իշխանությունը տվեք ինձի և ես ամեն ինչ կանեմ ձեր համար, չկա թեզ բա։ Արդեն ես ամենակիչը 3-4 տարի ասում եմ, գրում եմ, ամեն ոք, եթե ունի ինչ-որ բան ասելու, դրեք սեղանին, առանձին կոչերով, իբր քննադատելով դուք աշխատում եք հենց այն դաշտի համար, որին իբր քննադատում եք, անհրաժեշտ է համակարգ, անհրաժեշտ է համակարգ, որը հենված է բնական, տիեզերական օրենքների վրա, անհրաժեշտ է չվախենալ, որ մեր նշած ուղին երկարաժամկետա։ Որոշ մարդիկ ասում են, եթե ձեր ծրագրով գնանք, տասնամյակներ ա պետ, որ ստեղծենք մեր ասած հանրային սեփականության ազատ հայի պետությունը։ Եվ ես բոլորին պատասխանում եմ նույնը, առաջին որ 2000 տարուց ավել ժամանակում մշտապես քանդված համակարգը հնարավոր չէ մի քանի ամսում ուղել, որ քանի մենք հայության միջի չենք հանել գոյատևել բառը, լսում եք ինչքան են այդ բառը օգտագործում հայերը, մենք գոյատևել ենք մեր եկեղեցու շնորհիվ, մենք գոյատևել ենք մեր ընտանիքի շնորհիվ, մենք գոյատևել ենք, որովհետև հին ազգ ենք, գոյատևել նշանակում է մեռնել, գոյատևել չի կարելի,
Անհրաժեշտ է առաջ շարժվել, վերցնելով տիեզերական օրենքներն ու օրինաչափությունից առաջին եւ երկրորդ հլնայեք հայ մտածողներին։ Բոլորը համատարած խոսացել են արագ հաջողության հասնելու մասին ու ասել են վաղը ուշ կլինի, արագ տեմպով մենք պետք է ստեղծենք։ Եվ արին տարու տասնամյակը տասնամյակի, հարյուրամյակը հարյուրամյակի վրա ավելու ավելի ենք հետ գնացել։ Եթե 1700 թվականների սկզբին Դավիթ Բեկի ժամանակ Արցախի միայն մելիքները կարողանում էին 40,000-ից պրոֆեսիոնալ բանակ անել, հիմա ամբողջ հայությունը չի կարող անել այդ կամ բանակ։ Եվ այդ ժամանակ էլ մենք ասում էինք պետք գան մեզ օգնեն, թե չէ մենք վարի կգնանք, ու մենք դանդաղ վարի ենք գնում, որովհետև չենք կարողանում հասկանալ, որ հիմնարար պետք մի քար դնել ամեն մի օր, ամեն մի ժամ, բայց մենք պետք դնենք, թե չէ վերջին բաներն ա մնում, վերնատում, նույնիսկ այդ գաղափարն ա էլ ասելվում, վախենա մի երկու տարուց հետո, որ մեկնում եկը բացի Հովհաննես Թումանյան ու կողքը վերնատում բառը տենա զզվանքով փակի ու շպրտի, հասկանում եք, մի տարվա ընթացքում նկատել եք ինչքան ենք մենք հետ գնացել։ Հիմա ազգայնական համալով մարդն իրան խոսում է քաղաքացու մասին, որտեղ ինքը չգիտի այդ մեր ասած բնական օրենքները, որ որտեղ կա քաղաքացի, այնտեղ վերանում է ազգը, նույնիսկ ժողովուրդը, մնում է ամբոխը, հասկանում եք, իսկ հիմա համատարած է դա ձեզ կաթիլ առ կաթիլ սովորեցնում են քաղաքացու հասկացողությունը, ձեզ նորից պտտելով բերել են երկբևեռ տականքությանը, որ ում էլ դուք ընտրեք, մեկ ընտրելու եք օտարի կողմից նշանակվածներին, որոնց գլխուղեղը նույնիսկ արդեն ստամոքսի վրա չի, ավելի ներքևում ա տեղադրված։ Եվ ես միշտ եմ ասել, թող իրանք էդ լավ իմանան, երբ որ այդ դինոզավրների վախտն էր ու սկսեցին այդ դինոզավրները հա մեծանալ, հետո սկսեց նրանց փոքր ուղեղը գլխի վրայի չկարողանալ կառավարել ամբողջ մարմինը, պոչը կտրվում էր, արունը հոսում էր, արունակամ էր լինում այդ կենդանին, բայց դեռևս այդ ցավի զգացումը չէր հասնում ուղեղին, մինչև որ մեռնում էր, բնությունը մտածեց մի ուղեղ էլ դրեց հետույքի վրա, բայց հետույքով չեն կարող մտածել, ինչպես հիմա են մտածում այդ մարդիկ, որ 30 տարի բոլորը զբաղվել են ավիրելով ու թալանելով ու շարունակում են իրանց դեմագոգիան, հետույքով մտածելը, չեն հասկանում, որ դրա մասին էլ ենք մենք գրել, ինչքան էլ թալանած լինեն սրանք, մի քանի միլիարդներ, միևնույն է իրանք չքավոր են համաշխարհային իրանց տերերի առաջ, իսկ Ռոքֆելլերներն ու Ռոթշիլդներն իրար չեն կարողանում ներել մի քանի միլիոնը, ով ասել, թե ձեզ են թույլ տալու ձեր մի քանի կոպեկները հետո հայրենիքը թաղելուց հետո դուք ծախսեք, ձեզ էլ են ոչնչացնել, ինչպես 15 թվականին այն հարուստները, որ ասում էին մենք թուրք սենատորների ու քաղաքապետների հետ ենք նստում ելնում, մեզ ձեր չեն տարխին նստել են, հետո էլի վերջում դերձորի ճանապարհին էլ չեն հասկանում ինչ ա կատարվում, ոսկին էին կորտալի, որ ման գալուց շմոնանելուց իրանց այդ ոսկիները չգտնեին ու քրդերը ճղում փողերը հանում էին այդ ոսկին, բայց ես իրանց բանը ասելու չունեմ, իրանք ասում եմ հետույքով մտածողները ոչինչ չեն կարասկանում, ես դիմում եմ այն անհատ մնացած ազգայնականներին,
իրական ազգայնական են։ Մի նայեք աչուցախ։ Ով ձեզ ինչ-որ բան առաջարկում, իրան հարցրեք, ախպեր, որ օրենքների վրա է հենված քո առաջ քաշած նպատակները։ Ով է քեզ ասել, որ քո ճանապարհը տանում է ինչ-որ տեղ։ Ով է ասել, որ մեր թշնամին կամ մեր բարեկամը մեզնից դուրս է։ Ով է ասել քեզ, որ մենք այնքան խեղճ ենք, որ պետք է միայն գոյատևենք, եւ այդ գոյատևման խնդիրը ուրիշից է կախված։ Մենք հասել ենք մինչև այն մակարդակին, որ մեր մեղքերը, մեր փրկությունը, մեր լույսը, մեր մութը էլ մեր մեջ չենք տեսնում, դրսում ենք տեսնում, եւ մեր վարչեր մի խնդիր ենք դրել այդ գոյատևելը։ Մի ջրեք մեռածներին, սիրելի հայր, որ հանգարց դրանք չվերածնվեն։ Դիակի տեղը գերեզմանոցն է, դրանք բոլորը դիակներ են, եւ համոզված են, որ ձեր վախի կամ ձեր միամտության միջոցով իրան կկարողանան վերածնվել։ Հուսով եմ, որ այս թեմային այլևս մենք չենք անդրադառնա։ Թող մեզ մտածող անհատ հայերին էշի տեղ չդնեն, չփորձեն նույն հեռավորությամբ հին խոտը դնել մեր առաջ, համոզված, որ մենք այդ խոտից պտի կաթված ստանանք ու վերջնականապես վերանանք։ Ստիպություն ձեզ, մինչև որ հանդիպում։